Ornial der Meer Jesus Christus. Amen. Heil mir, woher ginnest es? Sur jelitzi anunko, jegese arkaimchunko, jelitzin gampko, vorbes herginas jevegri. Es hat's mehr an der Basort, dur mes aisor. Jev tog mes es varnis mehr, vorbes jev meg togunk mer ots pardabanats. Jev mi danirus mesi porcuchun, ay pergiahus mesi charen. Սիկոյ է արկայություն եւ զորություն եւ փառք ամիդյանս ամիդենից ամեն։ Իմաստություն հոր, Հիսուս, դու ինձ իմաստություն, ըս բարիս օրեր եւ խոսեր եւ փորձեր, առաջիկո ամենայն ժամ, իչար խորհրդոց, իմանից եւ իգործոց բրգիազիս, եւ օրմյակո արարածոց, եւ ինձ ազնամելիս, ամեն։ Գահավադանք ամենասուրբ երրորդության, Օրը, Որդիին եւ Սուրբ Հոգին, գահավադանք Գաբրիելի ծերան ավետումին, Քրիստոսի ծնունդին, մկրտության, չարչարանքներուն, խաչելության, երեկորյա թաղումին, հարության, աստվածապես համբարնանուն, Եվ որ աչակողը նստելու, Եվ ահեղ ու բարավոր երկրորդ կարուստին, կընդունինք եւ կհավատանք, ամեն։ Սիրելի առազատներ, խնդրեմ, որ ամենքս հոդենք այս, երկենք Իվերինը, Հոգեանգստյան շարականը, ճիշտ այսօր, 11 տարիներ առաջ, Այս երգին հրաժեշտ տվավ, այս երգին հրաժեշտ տվավ եւ մեզ մեծ աջակցեցավ մեր բոլորին եւ հատկապես իմ նվաստ անձիս մեծ ուսուցիչը ճշմարիտ գրոնավորը օրնյալ անձը երջանկայշադակ դեր Զարե եպիսկոպոս Ազնավորյանը Զարե Սերբազանը սիրելիներ Շադերու հոգիներուն մեջ մեծ դրոշմ ցկած է իր հոգևորականի դիմարգեցվածքով իր ճշմարիտ մարդու նկարակրով եւ դակավին վստահ եմ որ իր մեծի ցկած թե իր հոգիով թե իր կրությամբ շադերս մինիներ շնչի որ մեզի հավատքի դյանքի մեջ են գալիք այնինչ որ Խոնարհաբար ես ցեզի կմատուցեմ սիրելիներ ամեն շաբաթ Սուրբ Գրոց սերդողություն կատարելով ներշնչմանս աղբյուրը ուղղություն դվողը եւ մեզ Աստուծո գրագով լեցնողը մեծ ուսուցիչ Զարե Սրբազան եղած է կխնդրեմ որ ամենքս խոնարհինք իր անտարամ հիշատակին առջև եւ երկենք Իվերին Երուսաղեմ երկը Oh.
մեղավորածս շնորհիա ըստողություն հանցանած դեր ողորմիա դեր ողորմիա դեր ողորմիա Քրիստոս որդի Աստուծո անոխագալ եւ բարեկութ քթակ առաջական սիրովդ իոգիս հանգուցյալ զարայից եւ աղախնիած գոց Եվ հիշյա դեր մանավանդ ըս հոգին, հավատարիմ ձարային և եկեղեցվո բաշտոնեին, երանյալ դեր զարե և իսկովոս ազնավորյանի, հիշյա հավուր մեծիկանստյան արկայությանքո, առարժանի ողորմության, կավության և թողության մեղաց, տասավորյալ պայծարացու ընցուրվսխո հաճագողման տասում, Սիտու ես դեր եւ արարիչ ամերեցու Թադավոր գենթանյաց եւ մերելոց եւ քեզ վայել է փառք իշխանություն եւ պատիվ այժմ եւ միշտ եւ համիդյանս համիդենից ամեն Հիշատակ նարդարույն օրդնությամբ եղիցի ամեն Սիրելիներ Քանի մի շաբաթներ առաջ էր Ավակ շաբթվա մեջ եթե չսխալիմ ավակ ուրբաթ օրն էր Արաբոտ մոդավորապես ժամ 3-ի գոմերն էր Երգյուղով արտընծա սոսկումով արտընծա Ոչ թե վախը այլ երգյուղ այսինքն ագնացանք Երազ մտեսա եւ երազիս մեջ երգին կտեսա Եվ երգինքին մեջ տեսա որ անթիվ սուրբեր շարված էին ու հանգարց երազիս մեջ տեսա զարե սրբազանը սուրբերու մեջտեղ կանգնեցավ եւ դերը զինք երկինքի մեջ սուրբ օծեց եւ այդ երկյուղով արտընծա որ սրբազանը երկինքի մեջ սուրբ օծվեցավ Երանի բոլոր անոնց, որոնք այս կյանքի մեջ Աստուծո սուրբ ճամփաներու մեջ են առաջնորդվել։ Եվ Սարե Սրբազանը ընդամենը 56 տարի ապրեցավ այս աշխարհի վրա։ Եվ 56 տարվա ընթացքում կալեց Աստուծո սուրբ ճանապարհին։ Սարե Սրբազանը սիրելիներ, այն որ զինք ճանցած է, այն որ զինք տեսած է, Շատ լավ գասնա դե ինչ ես ուզեմ։ Բիբլիական լեռան նման է։ Զարե Սրբազանը կանաց Ադեն իր շրջապատի մեջը թրական էներգիա զորություն ներշնչե եւ նաեւ երկյուղ մեծարան շատ խոնար մարդ էր շատ հմուտ շատ զարգացած Հասմալեզնյան մեծ ուսուցիչ շարականակետ քրոպարակետ քրագանակետ Սուրբ Գիրքի մեծ աստվածաբան Կոնե ես 25 տարվա գրոնական ցանկի մեջ եւ աստվածաբանական ցանկի մեջ Զարե Սրբազանի նմանը ոչ տեսած եմ եւ չեմ գիտեր եթե մինչեւ ցանկիս վերջը պիտի տեսնեմ Զարե Սրբազանը երևույթ էր սիրելիներ, որ քանի մի 100 տարին անգամ ազգ մը գծնի։ Զարե Սրբազանը Սուրբ Գրիգոր Նարեկացիներու շնորհալիներու գարկին տասվելիք մեծ սուրբ է։ Գիտեք, որ անցնող շաբաթ երկու վեապար հայրերը Սուրբ Էջմիածնի մեջ սրբատասեցին մեր 1.5 միլիոն մահատակ հայրերը։ Սուրբերը ընդհանրապես մեզնե բավական հերու են սիրելիներ ժամանակով որովհետև դժվարտաբար 15-րդ դարին եթե մեր եկեղեցին սուրբ չէր շակացվում էր մեկը հիմա որ 1.5 միլիոն նահատակները սրբատացվեցան հատկապես անոնք որոնք սիրելիներ Աստուծո համար հավատարիմ մնացին մինչև իրենց մահը սիրելի քույրեր եղբայրներ մինչև այսօր մենք կսկայինք Մինչև այսօր մեր
նչեցյալ մեծ մեծ հայրերուն, մայրերուն, քույրերուն, եղբայրերուն համար գսկայի։ Անոնց հոգիի փրկության եւ հոգիի լուսավորության համար գաղութեին։ Սակայն հուրախություն մեծ բոլորիդ, մենք յուրաքանչյուրս այլևս, յուրաքանչյուր հայ ընտանիք իր ընտանիքի մեջ սուրբեր ունի։ Մեր ասկանդամները այլևս սուրբերը չակեցան։ Թող Աստված նաև, երբ Քրիստոս երկրորդ կառուցին կա, բոլորը սուրբ կրճակե և հավիտենապես իր արքայության մեջ մեզ ընդունի։ Գիտեք, որ երբ որ սուրբեր կրճակվին, անոնց համար շարականներ պետք է լինան։ Բայց երևակայեցեք, որ 600 տարի մարդ շարական կրած չէ։ Ուրեմն ինչ շարական մի դեր կվեր սուրբերուն համար։ 1990 թվականին, այսինքն ցեղասպանության 75-ամյակին, գրգին անգամ մեծ ուսուցիչս, օրդնյալ այս մարդը, Զարե Սրբազանը, ինքն իր հոգևոր անձին համար և նաև իր պատիվ նահատակներում 600 տարիներ ետ շարական մկրեց, կրապար լեզվով, և շարականի ամբողջ գարկով անոնք, որոնք եկեղեցական առարողություն են կհասկնան, եկեղեցական շարականները գարկ ունին սիրելիներ, առաջինը կկոչվի օրդություն, երկրորդը կկոչվի հարց, երրորդը մեծացուս է, ողորմյա, դեր հետնից, մանգուկ, ճաշու շարական և ամբարձի։ Այս ամբողջ շարքը Զարե Սրբազանը գրեց։ Եվ գրեց իր հոգևոր կյանքի որպես արդացոլացում, առանց գիտնալու թե ինչ պիտի լինի։ Այս տարի, երբ պիտի սրբատացնեի մեր նահատակները, և եկեղեցականները, կաթողիկոսները ժողովրդին թե ինչ շարական պետք է օգտագործվին, Զարե Սրբազանի շարականը պատրաստ էր։ Եվ Զարե Սրբազանի ապրիլյան նահատակներում նվիրված շարականը ընդունվեցավ որպես պաշտոնապես նահատակած շարական։ Եվ այդ շարականը, սիրելիներ, այս կրկի մեջ Զարե Սրբազանը դված էր ինք իր ձեռքով 1990 թվականին, և Սրբազանը այդ շարականը, որ կրած էր կրապար լեզվով, իր ձեռքով թարգմանած է անգլերեն լեզվի, իր ձեռքով կրած է նոտաները, իր ձեռքով թարգմանած է ֆրանսերեն լեզվի, և իր ձեռքով թարգմանած է աշխարհաբար լեզվի։ Գտեսնեք, որքան բազմահամուտ անձ էր Զարե Սրբազանը։ Երկրի վրա ապրող սուրբը, հրեշտակը, մարդնատեսի։ Ես պիտի ուզեմ, սիրելիներ, Զարե Սրբազանի գրած այս շարականին երեք տուներ ձեզի երկել։ Ճիշտ է, որ այս շարականը երկվեցավ սրբատասման օրը, բայց թշմախտապար, ցավի սիրտ, ինձ սրտիս ցավ, այս շարականին եղանակը բարեփոխած էին։ Եվ գարկը բարեր Զարե Սրբազանի կրուտերեն բարեփոխած էին։ Ես վստահ եմ, որ Զարե Սրբազանը, եթե ողջ լար, պիտի չթողուր։ Շարականը, որ գրած է Սրբազանը, սուրբ գիրքեր բազմաթիվ մեջբերումներ կան, և նաև մեր պատմահայրերը։ Երեք դուներ օրդուտենեն ձեզի կգարտամ, առաջին, երկրորդ և յոթերորդ դուները, և զանոն կերտեմ ձեզի, որպեսզի գիտնաք, թե ինչ շարական էր Սրբազանին գրածը։ Աշխարհաբարը կգարտամ, գսե Սրբազանը, ըզմայլեցան, սոսկացին բազմություններ երկնային, և մեծապես ապշեցան, սարսափեցան ասկերը, երբ որ տեսան հին եթեմն հանդիսավայր դարձած գայերական հին ախտին դժոխապորտ գրակին, և նոր պատարակումը այս նորակույն ավելին, որուն արյուն անդատար գավաղակի է սելով, դեր, սուր, ճշմարին, մինչև երբ սպասեց, երբ է որ պիտի տատես երկրի բնակիչները, անոնց մի պահանջելու մեր արյունին վրեժը։ Հարազատ պատկերները Աստուծո կարդուքին, որոնք ըսպանդ կշվեցան ոչխարներու հոտի պես, անմրունչ որոչներու նման կանգնած արջևը անասնական փնաստով կազանացած խուզողներու, այնպես չպացին իրենց բերանը փողոքելու ընդեմ դաժան տահիճներու, դեր, սուրբ, ճշմարիտ, մինչև երբ սպասես, երբ է որ պիտի տատես երկրի բնակիչները,
անոնց մե բահանջելու մեր արյունին վրեժը։ Իրեք զիրեք զոհեցին հայրենիքին, եպնիկ օրենքներուն, գարկերուն և ավատության ծաման, չուզելով կողանադել հավատքին ադամանդիա հավատարմությունը, անցավոր մեր այս կյանքի կարցր վայեքներուն էր։ Եվ լավ հողի մեջ ինգած ծորենը հատիկին պես բդուղ դվին, մեկի դեղ հարյուրաբատիկ, դեր, սուրբ, ճշմարիտ, մինչև երբ սպասես, երբ է որ պիտի տատես երկրի բնակիչները, անոնց մեր պահանջելու մեր արյունին վրեժը։ Ուզեմ երկել սիրել ներցեզի, և ապա դարձյալ Զարե Սրբազանի թարգմանած ժամակիրքեն սուրբերու նահատակներու նվիրված աղոթքով այսօրվա մեր նահատակները հիշել և անոնց բարեխոսությունը խնդրել։ Հրաշացան բարգուցման պազմությունք եգնային եմեծաբշուցման զայի հարանազին դեսանել Ասպարեց հանդիսի թժող հապոր պրույն գային ագանաղթին և ըսնոր բադարակ այս նորույս հապելի Yeah.
անդութիած, ոչ փոխանակյան, զաթամանդյան միամդություն հավատոց ընկապուկ վայերմած անցավոր այս ընգենած և զորեն զորենու իհերգիր բարի աջեցին ընմիո հարյուրաբատիկ դերսուն և ճշմարիտ մինչև հեր ոչ տադիս և ոչ խնդրես ազվրեժ սրբու ամեն Քրիստոս մեր Աստվածը, թուն որ ընտրեցիր և ընդունեցիր երանելի վկաներդ և զանոնք հաղորդագից դարձուցիր գամավոր քուչ չարչարակներուդ, արդ, կուքովդ մեզի պարե խոսկը դարձնենք, թե մեր երկրին և թե ամբողջ աշխարի մեջ գտնվող սուրբերը և հատկապես 1915 թվականի Սևասպան Թուրքին կողմ է նահատակված և սրբատացված մեր 1.5 միլիոն նահատակները, որպեսի անոնց աղոտքով ու բարեխոսությամբը խաղաղեցնես մեր դյանքը, մեզ բրգելով տեսանելի և անտեսանելի թշնամիները։ Շնորհետ է, որ մենք ալ անոնց օրինակով ապրինք և ուղղափառ դավանությամբ գնքե մեր վաղճանը, որպեսի հավիտենական կյանքի հույս ունենանք, որպեսի մենք ալ արժանի ընանք երկնային լուսեղեն բնակարանները մտնելու և ժառանգելու աշխարի ըզգիս մենի վեր կու սուրբերուդ համար պատրաստված արքայությունըդ։ Եվ անոնց էդ միասին գողության պարավորենք ես հորը, ես սուրբ օգիտ էդ միասին, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Սիրելի առազատներ, գանցնինք մեր այսօրվան Սուրբ Կրոջ Սերդողության, հոգևոր պատրաստության, Սամոսի ընթերցանության և հոգևոր երկերու երկակցության։ Այսօր միասնաբար պիտի գարտանք 86-րդ Սամոսը։ Գիտեք, որ ամեն անգամ ընդհանրապես գնդրեմ հատվածը 5 դակարանեն, զորգապ ունի այսօրվա մեր սերդելիք հատվածին է որգը դակարանին։ Եվ այս Սամոսի մեջ Դավիթ մարգարեն ծույց կուտա, որ Աստված ինքն է, որ ստեղծեց բոլոր ազգերը, և բոլոր ազգերը պիտի քան ու բաշտեն դերը, և դիրոջ անունը պիտի փառավորեն։ Հրեաներուն համար ասիկա աներևակայելի բան էր, որովհետև հրեաները սիրելներ Աստուծմե իրենց դրված օրենքը, ուխտը միայն իրենց անձերում բահացեին և բացարձակ կերպով հետանոս ժողովուրդներուն չէին տարածել։ Հետանոս ժողովուրդները հրյաներուն համար բիրձ մարդիկ էին, շուներ էին։ Բայց դեր Իսուս Քրիստոս եկավ, որպես լույս հետանոսները լուսավորելու և ամբողջ ժողովուրդը, ամբողջ աշխարհի ժողովուրդները մարդիկը Աստուծո վերադարձնելու։ Եվ անոր համար է, որ սիրելիներ, ճիշտ է, որ Աստված բոլորին արարիչն է, բայց բոլորին հայրը չէ, Աստված միայն քրիստոնյաներուն հայրն է, այսինքն, անոնք, որոնք Քրիստոսը գնդունին որպես իրենց դերը, որպես իրենց եղբայրը, որովհետև Աստված Քրիստոսի հայրն է, ուրեմն նաև մեր հայրն է։ Եվ մեր բոլորի բարդականությունն է, որ բոլոր աշխարհի մարդիկը, անխտիր բոլորը, բուդդիստները, իսլամները, հրեաները, ամեն մարդ Աստուծո բերել, որպեսի Իսուսը ճանչնան որպես
բրգիչ Աստուծո որդի եւ փառավորեն հայր Աստվածը։ Անոր համար Սուրբ Հոգին է, որ այդ աշխատանքը մեր մեջ կդարի սիրելներ, որպեսզի մենք ան մեր շրջապատին մեջ դարածենք Աստուծո խոսքը։ Եկեք գարտանք աղոտ անցկության մեջ, վստահեմ, որ ամենքս անցկություններ ունենք, նեղություններ ունենք, աղաղակներ ունենք Աստուծո ուղելի, հավիտ մարգարեն հետ խոնարհին եւ Աստուծո թիմին լսելով։ Ագանջդ ինձի խոնարհեցուր դեր, եւ պատասխան դուր ինձի, որովհետև աղքատ եմ ու չքավոր։ Բահբանեցիս, որովհետև հավատարիմ եմ քեզի, փրկեցիս, կուծարած, Աստվածս ես տուն, եւ ես քեզի ապավինեցա, որ մե ինձի դեր, քեզի է, որ գաղաղակեմ օրն ի բուն, ուրախացուր զիս կուծարած դեր, որովհետև ես քեզի կբարձրացնեմ աղոտքս, թուն դեր, բարի ես եւ դերով, անչափ օրեն հոգատար բոլոր քեզի պաշտոններով, բաղադողներով, ականջ դիր դեր իմ աղոտքիս, նկատի առ բարձրաղաղակ խնդրանքներս, անցկությանս մեջ ես քեզի գաղաղակեմ, որովհետև թուն պատասխան դու ես ինձի, երկրի վրա պաշտված աստվածներու մեջ չկա քեզի նման մեկը դեր, չկա մեկը, որ ընե ինչ որ թուն կկատարես, բոլոր ազգերն ալ, որոնք թունը ստեղծեցիր, պիտի գան եւ պաշտեն քեզ դեր, եւ քո անունդ պիտի փառավորեն, մեծ ես թուն եւ սկանչելագործ, միակ աստվածը թուն ես, սորվեցուր ինձի քո ճամփատ դեր, որպեսզի ես հավատարիմ մնամ քեզի, աներկմից սրտով քեզ բաշկելու համար, ամբողջ սրտովս գողություն գայտնեմ քեզի, ով դեր Աստվածս, հավիտյան պիտի փառավորեմ անունդ, որովհետև ինձի անդեմ մեծ սեր ցուցաբերեցիր, զիս բերելով մահվանս նորին աշխարհին, անպարտավան մարդիկ վրաս հարցակեցան, ով Աստված, անկութ մարդիկ գուզեն վերջ տալ իմ կյանքիս, առանց քեզի կարևորություն տալու, սակայն թուն դեր ողորմած եւ բարեկութ Աստված ես, ամպերատար, կտարատ եւ հավատարիմ, նայե ինձ եւ ողորմե, զորացուր զիս կուծարատ, փրկեցիս աղախինիդ որդին, փառութիանդ ցուցանիշը դուր ինձի, որպեսի ամոթով մնան զիս ադողները, տեսնելով թե ինչպես թուն դեր օգնեցիր ինձի, եւ կաչալեր հանդիսացար, ամեն։ Եկեք պաշտենք, երկրպակենք մեր Տիրոջ սիրտներ, որովհետև ինք սուրբ է, որովհետև ինք ողորմած է, որովհետև ինք կութ է, սեր է, միասին։ Եկեք պաշտենք, Yes, sir, Bobby.
Zimbor, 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 Zimbor,
Haçok ye parut ya, parut ya.
քեզ աստված, պարգ քեզ աստված, պարգ քեզ։ Բարի եկացեք, սիրելի քույրեր եղբայրներ, ողջունեմ ձեզ Քրիստոսի սուրբ ժպիտով եւ նաեւ մեր նահատակներու բարեխոսությամբ, անոնց քաղցր աղոթներով։ Պարգ Աստծո, ապրիլ ամիս է, ապրիլ ամսվա վերջին օրն է եւ ճիշտ է, որ այս ամսվա ընթացքին հատկապես ամբողջ աշխարհը ծնծվեցավ հայոց արդար թադին առնչությամբ, ոմանք ուրացան, ոմանք մերժեցին խոստովանին, ոմանք վախցան, ոմանք դկարացան, ոմանք այլ կաչապար հայտարարեցին։ Ինչ արը լաս սիրելի գույրեր եղբայրներ, մարդոց գեցվածքը Աստուծոքով արդարությունները չեն գործվիր, Աստված ինք արդարատալ Աստվածն է։ Մենք մարդկային արդարատադության, մենք մարդկային արդարության պետք չէ վստահել։ Մենք պետք է վստահենք Աստուծո արդարության։ Եվ հավատացեք, եթե մենք որպես ազգ հավատարի մնանք մեր հավատքին մեջ, մեր կոչումին մեջ, այդ ժամանակ Աստված ոչ միայն մեզ պիտի օրհնե, այլ ազգերու մեջ արևի մեզ պիտի բարձրացնե։ Աստված մեր թադը ինք պիտի լուծե, լուծել դա այս աշխարհի մեջ։ Կարևորը, որ մենք որքան որ մարդոց կվստահենք, անգես շատ ավելի Աստուծո վստահենք, եւ Աստված մեզ երբեք պիտի չծկե։ Սիրելիներ, բարի եկացեք բոլորը, բոլորանոք, որոնք միշտ ու կան, բոլորանոք, որոնք այսօր առաջին անգամ է մեզ միանան մեր այս խումբին, բոլորանոք, որոնք ինտերնետի ճամբով մեզ հետևին։ Մենք սերտենք Հուգասո ավետարանը եւ այսօր պիտի սկսենք սերտել 7-րդ գլուխը։ Անցնող շաբաթ սերտեցինք եւ ավարտեցինք Լերան Քարոզը։ Եվ տեսանք, թե ինչպես Տեր Իսուս Քրիստոս սկսե, այն որ իմ խոսքերս կլսե եւ կկործադրե, գնմանի ժայռի վրա հիմնված դունին, որ երբ փոթորիկները փչեն, կետերը հորդին, դուն հաստատ կունենա։ Իսկ այն որ իմ խոսքերս կլսե, բայց չի կործադրե, ավասի վրա հիմնված դունին գնմանի։ Եթե երբ որ կետերը հորդին, ավասին հետ միասին դուն ալ կպլե։ Սիրելի առազատներ, որ խումբին կպատկանի Աստուծո խոսքը լսողներու եւ գործադրողներու, այսինքն ժայռի վրա հիմնվածներու, թե ոչ Աստուծո խոսքը միայն լսողներու եւ ավասի վրա հիմնվածներու, ժայռի վրա։ Ժայռի մեջ ուրեմն Աստուծո խոսքին գործադրումը պետք է մեր յանքի մեջ կատարենք։ Եվ անիկա սիրելիներ խոսքով չէ, անիկա մեր յանքի արդաչացեվով պետք է արդայություն գտնե։ Մենք այսօր պիտի տեսնենք հարյուրապետին ծառային բժշկությունը։ Գիտեք, խոսք մգա, որ գսե, Աստված կօգնի անոնց, որոնք իրենք զիրեն կօգնեն, կամ ինքսին կօգնի, որ Աստված քեզ օգնի։ Այս խոսքը, այս ասացվածքը այնքան ճիշտ չէ, երբ որ Աստված շունչին բրիսմագեն այն, որովհետև սիրելիներ, մեզ մե ով ինքսինք օգնեց բրգելու համար, բրգության ասնելու համար, ով? Ոչ ոք։ Մենք երբ որ անօգնական էինք, մենք երբ որ թույլ էինք, դկար էինք, Աստված ինքն է, որ իր միածին որդի դրգեցու մեզ բրգեց։ Եվ ոյեմ մեկը սիրենին է, թող ինքսինքը չհբարտացնե, թող չկարծե, որ քանի որ ինքը քրիստոնական կյանքի մեջ է, ուրեմն միայն ինքն պիտի բրգվի։ Շատ մարդիկ կան, որոնք իրենք սիրեն կգարձեն, որ իրենք արդար են, իրենք բրգված են, սակայն անիկա իրենց թադումն է, Աստուծո թադումը չէ։ Փարիսեցին ալ դաջանի մեջ կեցած կսեր, Տեր Աստված, ես ուրիշներում մեջ չեմ, շնացող, փող, ավազակ, ոչ այլ այս մաքսավորի մեջ եմ, ես շաբաթ երկու անգամ ծոմ կպայեմ, դաջանին դուրքս կվճարեմ, այսինքն Աստուծո դիմաց կեցած ինքնակողություն կներ, ասել կուզեր Աստուծո Աստված պապան, այն ես աղոտքի բեկ չունիմ, կուծ դված հրգությանը տալ բեկ չունիմ, որդև ես արդեն արդար մարդ եմ։ Այսօր շատ ապատացիալներ կան, որոնք իրենք զիրենք արդարացնեն,
Այսօր պիտի տեսնենք, որ Աստված սիրելներ աշխարհի բոլոր մարդոց անխտիր գրավիր է բնության, բոլոր մարդոց։ Հանկարծ մենք էլ հրեաներում մեզ շլանք, հրեաները կգարձեն, որ միայն իրենց էր բնությունը։ Բայց իրենք մեր ժվեցան, ոչ էլ մեր ժեցին դերը։ Մենք էլ քրիստոնյաներս անցնասեր չլանք, որ միայն մենք պիտ բրգվինք, Աստված կուզե, որ բոլոր մարդիկը բրգվին։ Աստված կուզե բուդիստնար բրգվի, իսլամնար բրգվի, հրեանար բրգվի, ամեն մարդ։ Եվ ադորա մար սիրելիներ, մեր Աստուծո խոսքը կործատրելը, այլ խոսքով Աստուծո գամքին համացայն ապրիլը գկաչալեն է շատ մարդոց, որպեսի մարդիկ Քրիստոսի կան։ Մենք այսօր պիտի սերտենք է ինչպես, երբ մենք անկարող էինք բրկվելու, երբ մարդ անկարող էր բրկվելու, Աստված իր միածինը գրկեց հարմար ժամանակ, ինչպես գսի է Ռոմայցոց նավագի 5-րդ գլուխը։ Եվ Աստված իր ժողովուրդը բրկելու եկավ, եկող շաբաթ այս մասին մենք խոսիմ, Աստված իր ժողովուրդը բրկելու եկավ Հիսուս Քրիստոսի միջոցով, այսինքն ամբողջ մարդկությունը։ Այսօր սիրելիներ, Տերը մեզ բրկելու կա, կարևորը մենք իսկապես Աստուծո Սուրբ կամքին համացայն ապրինք։ Աստված ողորմած Աստված է, և երբեք իր գրնակը մեզ մեն չի դարձներ։ Այն, որ գողորմի ուրիշին, Աստվածան իրեն պիտի ողորմի։ Հակոբոս Առաքյալը իր նամակի մեջ գսե, Հակոբոս Դիարնեխպայր 2-րդ գլուխ 13-րդ նաման, որ Աստված իր դատաստանի մեջ անողոր պիտի ելա այն մարդու նկատմամբ, որ ուրիշներուն անդեմ ողորմած չէ եղած։ Ով որ ուրիշներուն նկատմամբ ողորմած չլար, Աստված անոր նկատմամբ անողոր պիտի գտնվի, պիտի չողորմի։ Մինչդեռ ողորմած մարդուն բարակային, Աստուծո ողորմությունը պիտի հաղթանակի դատաստանի հետ։ Աստուծո արդարութենեն ավելի բարձր բան մգա։ Գա։ Գա։ Աստուծո ողորմությունը։ Եթե Աստված սիրելիներ դադե մեզ արդարապես, ով կարդարանա, ոչ ոք։ Ադուր համար Դավիթ Մարգարեին մեզ պետք է ասենք Աստուծո, արդարությամբը մի դադեր, այլ ողորմությամբը։ Ասիկա ամեն օր ձեր աղոթքի մեջ հիշեցեք, ամեն օր, որ դեր արդարությամբը մի դադեր ձեզ, այլ դու ողորմությամբը։ Բայց դերը գսե, այն որ ուրիշին ողորմի, Աստված արձին պիտի ողորմի, անոր պիտի ողորմի, իսկ այն որ չողորմիր, Աստված արձին պիտի չողորմի։ Եվ պիտի տեսնենք սիրելիներ, որ այս պատմության մեջ կամ այս բժշկության մեջ, թե ինչպես Տեր Հիսուս Քրիստոս ոչ միայն հրեա գործված ոչխարներուն համար աշխարհ եկավ, այլ նաև հեթանոսներուն համար, անոր համար, իր հանութենեն ետ Հիսուս, իր առաքյալներուն սարքացեք բոլոր աշխարհին, կարոզեցեք, մգրտեցեք Սուրբ Երրորդության ամուն։ Եկեք անցնենք սերողության, որ դեռ շատ խոսելիքներ կան։ Առաջին աման, Հիսուս ժողովրդին իր բոլոր ասելիքները վերջացնել է ետ Կապարնայում գնաց։ Գիշեք սիրելիներ, թե ինչպես, երբ Հիսուս Կապարնայումի մեջ էր, և Փարիսեցիները, օրենքի ուսուցիչները, երբ տեսան, որ Հիսուս Փորոդը բժշկեց շաբաթ օրով, եւ տեսան, որ Հիսուսի աշակերտները շաբաթ օրով հասկ վրծուցին եւ երան, սկսան դրդնչալ եւ կովկովի ավակվեցան, մտածելու համար, որ ինչպես կրնային Հիսուսը աշխարհի երեսեն վերցնել, սպանել, ոդեւ նախանց արտընծավ իրենց մեջ։ Եվ տեսան, թե ինչպես Հիսուս, որպեսի հանդարտեցնի այդ գիրկերը, հերացավ Կապարնայումեն և բարձրացավ լեր, և տեսավ, որ քանի որ Հիսուս լերան վրա ահոտեց, գանչեց 72 աշակերտները, անոնց մեր 12 առաքյալները ընտրեց, և ապա ժողովուրդը, որ իր կողմը գնաց, Հիսուս լերան վրա կարոզ դվավ, լերան կարոզը մեկ օրվա հարկ չէ, վստահաբար քանի օրերու վրա տարածված է։ Ուրեմն, ապքի մեջ Հիսուս ժողովրդին իր բոլոր ասելիքները վերջացնել է ետ, և որ այսինքն այս ժամանակի մեջ խոսեցավ,
Ասարթե աստուծո արքայությունը ովքեր կգնա մտնել, թե քրիստոնյա մարդը, իրեն հետևող մարդը, Քրիստոսի հետևող մարդը, ինչ տեսակ բաներ պետք է ցկե եւ որու պետք է հետևի, ի՞նչ կապարտայում եկա։ Կապարտայումը սիրելներ Գալիլեայի մեջ Քրիստոսի տունն էր։ Երբ որ Հիսուս Գալիլեայից ելեն, անպայման կապարտայում կմնա։ Ինչու կապարտայում? Որտեղ կապարտայումի մեջ կմնա Երսու մայրիկ Աստվածածինը։ Կապարտայումի մեջներ արաքյալներուն մեծ մասին դունը, մեծ մասը արաքյալներուն կապարտայումի մեջ կապրեին։ Պետրոսի տունը այնտեղ է։ Կապարտայումը նաև գտնվի սիրելներ Գալիլեայի լիճին, Գալիլեայի լիճին, Հիսուս արամդյան շրջանը։ Եվ անիկա վաճառականական գետում մնև, այնտեղ նաև հետանոցներ կապրեին։ Հետևաբար շատ կարևոր խաչմերուկի վրա էր Քրիստոսի խոսքերը, ամբողջ աշխարհի մեջ կդարացվեին, որովհետև շատ վաճառականներ կուկային ու գերտային։ Այդուհետև համար Հիսուս երբ Կապարնայում գնաց, խոսքերը վերջացրել մեջ, խոսքերը, տիրոջ խոսքերը զորություն ունի սիրելիներ։ Գիշեր չեմ բացատրած եմ ձեզին, որ ժողովուրդը գիհանար, գհիանար Հիսուսի խոսքերում վրա, ինչու՞, որովհետև Հիսուս Փարիսեցիներուն եւ օրենքի ուսուցիչներուն մեջ չէր խոսել, այլ իշխանությամբ խոսել, որովհետև Հիսուս Աստված է, իր խոսքը զորություն ունի։ Աստված ինչով ստեղծեց երկինքն ու երկիրը, իր խոսքով ստեղծեց երկինքն ու երկիրը, այո սիրելիներ, 33-րդ Սաղմոսն է, 6-րդ համար։ Աստված երկինքն ու երկիրը իր խոսքով ստեղծեց, եւ իր խոսքով է գտնվում, եւ իր խոսքով է գտնվում։ Աստված իր խոսքով մերելներուն առություն տվավ, Հիսուս իր խոսքով ծովը հանդարտեցուց, փոթորի գալիքները խաղացուց, Հիսուս իր խոսքով Ղազարոսը դուրս հանչեց գերեզմանը, Հիսուս իր խոսքով ներեց մեղավորի մեղքերը, Հիսուս այսօր իր խոսքով նաև կբժշկե մեզ։ Հիսուսի խոսքը գարտացողները սիրելիներ հրաշք ունենան, հրաշք ապրին, ոչրակորձները հավատացյալ կդառնան, հալածիչները տարածիչներ կդառնան աստծո խոսքի, արկեցողները գնորոգվին, դմբրամոլները կմաքրվին։ Աստծո խոսքը զորություն ունի, որովհետև Հիսուս Քրիստոս երեկ եւ այսօր նույնն է եւ ամենայն։ Եբրայցի 13, 8-րդ համար։ Երկրորդ համար, հոն հրովայցի հարյուրավետ մգա, ուր հոն Կապարնայումի մեջ։ Թեմ սիրելներս են, որ Կապարնայումը, Գալիլեան ավելի ճիշտը, հրոմեական խումբերը, չոգատները չէ որ գղեկավարեին, այլ Հերոդես Անտիպասը ինքն էր, որ գղեկավարեր, մինչև 44 թվականը, 44-ը մեջ հռոմեական կայսրությունը իր խումբերը տրավայտեր, բայց հռոմեական կայսրությունը բզդի չոգատը բահած էր այդտեղ։ Եթերևս այս հարյուրապետը Հերոդես Անտիպասի ցերկին տակ կծառայեր կամ անոր խումբը կարաշխորդեր, ասեն ցեզի, որ հարյուրամետները մոր գտագարանի մեջ հակառակ որ հետանոս էին, բայց շատ լավ ձևով հիշված են։ Օրնակ այս հարյուրապետը, պիտի տեսնենք անոր հավատքին համար դերը հիացավ, պիտի տեսնենք ուրիշ հարյուրապետը, որ իր զավակին համար բժշկություն խնդրեց, պիտի տեսնենք ուրիշ հարյուրապետը, որ երբ որ Քրիստոսի խաչին տակն էր եւ անոր գողին գեղարդը մցուց, ատքի մեջ ջանցավ Հիսուս եւ ասավ, որ արդ արեմ Աստուծո որդին է, պիտի տեսնենք գործ կարակելոց կրկի 10-րդ գլխու մեջ կամ տեսած են Կորնելիոս հարյուրապետի մասին, որ հավատաց Քրիստոսի եւ մկրտվեցավ իստորիա։ Հարյուրապետ ինչ կնշանակե, 100 զինվորներու պետ, իր ցերկին տակ 100 զինվորներ կային, թեևս են որ սիրներ անցյալին խումբերը 60-80 հոգի կգնան, այլ խոսքով այսօրվան հիսնապետին հետ կարելի համեմատել այս հարյուրապետը, բայց հարյուրապետները կլային շատ բարգեշտ մարդիկ, պետք էր լայն բարգեշտ մարդիկ, անոնք էին, որոնք գարտ գուգանոն գվային, եւ ընդհանրապես սենակի ձերակուտականի մարտոց որդիները կամ հերոս մարտոց որդիները իրենք հարյուրապետ գնային։ Ուրեմն Կապարնայում մեջ կգտնվեր հարյուրապետ մը, որուն ցալան, որ շատ սիրելի էր իրեն, մահամերց հիվանդ էր։ Զարմանալի բան, ասկերը ցեզի խոսած եմ հին աշխարհի մեջ ծառաներու մասին,
Անցյալի հին աշխարհի մեջ ծառաները, կերիները ո՞ւ են մեկ արժեք ունեին, ոչ բացարձակելու։ Տասակարգեն դուրս դրված էին։ Դերերը իրենց ծառաներուն հետ գրնային վերաբերին ինչպես որ գուզեին։ Գրնային իրենց ծառաներուն ծեծել տալ, ծեծել, նույնիսկ սպանել, օրենքը բացարձակ կերպով դերերուն հետ էր և ոչ թե ծառաներուն։ Ծառամը բացարձակ կերպով սիրել էր ոչ ստացված կրնար ունենալ, ոչ կրնար ամուսնանալ, ոչ մեկ բան։ Ծառամը գաղյալ էր իր դիրոջն է, դերը ինչ կուզեր անգներ, գբրնապարեր զինք, գծախեր զինք, գսպաներ զինք, իրենը պատկանել։ Ծառամը հրոմեական դաստության մեջ շունչ ունեցող մեքենա է, շունչ ունեցող գործիք է, և ոչ ավելի։ Ծառաները երբեք մարդ չէին հաշվել, ադրամար անարգված էին։ Բայց նայեցեք այս զարմանալի հարյուրամետը, հակառակ որ ինքը հարյուրամետ էր, ձեռքին տակ զինվորներ ուներ, հակառակ որ ինքը հարուստ էր, որովհետև հարյուրամետ մը սիրելն էր 50 անգամ ավելի ամսական դառնել, քան զինվոր մը բարձ։ Ուրեմն ինքը մեծ հարուստ էր, որովհետև մեծ հարուստ պետք է լաս, որ ծառայական ասկնեն։ Հակառակ որ ինքը ուրեմն այս բոլոր հարստություն ուներ, նայեցեք այստեղ ինչ կսեր։ Հարյուրամետ մը գար, որուն ծառան, որ շատ սիրելի էր իրեն։ Հարյուրամետը փոխանակ ուրիշներուն նման ծառային հետ վարվել անմարդկային ձևով, ընդհակառակը մեծ սիրով կապած էր իր ծառային։ Փամը, որ անսովոր երևույթ էր հռոմեական կայսրության մեջ։ Եվ այս ծառան մահամերց հիվանդ էր։ Եթե գարտակ Մատթեոսի ավետարանը, 8-րդ գլուխը, այնտեղ Մատթեոս ավետարան գսե թե ինչ հիվանդ էր, գսե անթամալույց սաստիկ կդարաբեր։ Ուրեմն մահամերց էր, պիտի մերներ, անթամալույց դարձած էր այլևս։ Եվ այս հարյուրամետը խորունգ սեր ուներ իր ծառայի նկատմամբ։ Այլապանական օրեն, այլապան օրեն բացատրելով սիրելիներ, ալեգորիկ ձևով բացատրելով ասեմ, հարյուրամետը կներկայացնե Հիսուս Քրիստոսը, իսկ ծառան կներկայացնե մարդկությունը, որ երբեք ոչ մեկ արժեք չուներ։ Հարյուրամետը ինչպես որ իր ծառան կսիրեր, Հիսուս մեզ կսիրեր ու կսիրե։ Եվ պիտի տեսնենք, որ հարյուրամետը ամեն ինչ ըրավ, ամեն ինչ կուզեր ըներ, որպեսի բրգեր իր ծառան, Հիսուս Քրիստոս ամեն ինչ ըրավ, իր արյունը տապեց ու բրգեց մեզ, մեղքի կերուտենեն։ Ավասի կտեսնենք սիրելներ, որ որքան կարևոր է այս պատկերը։ Երրորդ համար, հարյուրամետը երբ լսեց Հիսուսի մասին, քանի մհրյա երեցներ գրկեց անոր, խնդրելով որ կա և բրգե ծառան։ Հետանոս է հարյուրամետը, Քրիստոսի խոսքերը չեն լսած, անձնապես չեր լսած Քրիստոսի խոսքերը, ոչ այն տեսած են Քրիստոսի հրաշները, բայց լսած էր Քրիստոսի մասին, հարյուրամետ է, զինվորներ ուներ, իր զինվորները ամեն անգամ եկած պատմած էին, որ Հիսուս անունով վարդապետ մգա, այս հրաշքը կատարեց, այս բժշկությունը կատարեց, այս խոսքը խոսեցավ։ Ուրեմն երբ որ սիրելիներ, հարյուրամետը լսեց Հիսուսի մասին, միայն լսեց, որ Հիսուս Կապարնայում եկած է, ուրախություն ապրեցավ, ինչու, որովհետև հարյուրամետը վստահաբար բազմաթիվ բժիշկներ բերած էր, որպեսզի իր ծառային բժշկություն տային, բայց ոչ ոք չէր գցած բժիշկներ իր ծառան, իր սիրելի ծառան։ Եվ հիմա ավասիկ, այս կան հրաշներու մասին լսած էր, ոչ թե մտածեց, որ բերեմ փորձեմ, այլ հավատաց, որ եթե Հիսուս կա, գրնա բժշկել։ Սիրելի քույրեր եւ բայրեր, երբ որ գաղութենք մենք Աստուծո, ինչպես գաղութենք, գասկացանքով թե հաստատակամությամբ։ Ինձ միս է, դուք ձեզ լիս է, որովհետև հաճախ
Մեն գրվանք եւ որ հանքի ժամանակի մեջ է ասել հաստատակամությամբ, բայց իրականության մեջ եւ որ նեղության մեջ գտնվին հոր է փորձակարը։ Հոր է որ մեր հավատքը կփորձվի, որ իսկապես կատարելիապես կվստահինք Աստուծո, թե ոչ կգասկացին, կդգարանան։ Հարյուրապետը հավասիկ չգասկացեցավ եւ լսեց Հիսուսի մասին, քանի մը հրյա երեցներ գրկեցան օր, խնդրելով որ գա եւ բրգե իր ծարամ։ Հետաքրքրական է։ Հիսուս աշխարհ եկավ միայն հրյաներուն համար, ոչ, նաեւ հեթանոսներուն համար։ Եվ ինչպես որ Սիմեոն ծերունին ասաց էր, առաջին իսկ օրեն երբ որ մանուկը քիր գարած էր, որ այս մանուկը լույս մի դա հեթանոսներուն եւ փառք իր ժողովրդին Իսրայելին։ Եվ Հիսուս ահավասիկ եկավ հիմա լույսը լալու ոչ միայն հրյաներուն, այլ նաև հեթանոսներուն, եւ այս բժշկությունը հեթանոս առաջին բժշկությունն է։ Նախագարաբեդ եղավ հարյուրաբեդը, որ Հիսուս ճամփան բացավ բոլոր հեթանոսներուն, բոլոր մարդոց, այսինքն նաև մեզի, որ մենք Քրիստոսով բրկության պիտի արժանանայինք։ Հետաքրքրական բանը, հրյաները գսիրեին հեթանոսներուն, գսիրեին, ոչ, ինչ գնեին, գադեին, որոնք դեպ հեթանոսները կնկատվեին անթլպատ մարդիկ, բիղծ մարդիկ, աղդոտ մարդիկ, իսկ հրյաները կնկատվեին որպես աստվածավախ, թլպատված մարդիկ։ Հրյաները հեթանոսներուն կոչեին շուներ, անոնք չորցած դախտակներ էին, որ դժոխքի գրակի մեջ գրակը միշտ վառած մնա։ Իսկ հեթանոսներն երբ է չէին սիրել հրյաները։ Կարծեք թե այսօր աշխարհը նույն ձևով կգտնվի։ Բայց նայեք այստեղ ինչ կպատահի։ Հարյուրապետը երբ լսեց Հիսուսի մասին, քանի մը հրյա երեցներ գրկեցան օր, խնդրելով որ գա եւ բրգե իր ծարան։ Ուրեմն հրյան, հրյաները եւ այս հարյուրապետը իրար հետ ինչի մեջ էին, գադի մեջ էին, լավ հարաբերության մեջ էին։ Ինչու հարյուրապետին սև աչքերուն համար, ոչ, հաջորդ համարը սիրելիներ այդ մասին պիտի խոսի մեզի, բայց նախ հասկա բացատրեմ։ Ուրեմն գրկեց հրյա երեցներ, ինչու ինքը չգնաց եւ հրյա երեցներ գրկեց։ Օրինակ Մաթեոսի ավետարանի մեջ կգարտանք, որ ինքը գնաց անցավ, արդյոք հագասությունը գա, ոչ, բարձրապես որով դեպ պատկամավոր գրկելը նույն է կարծես թե անցը ներկա ալլա։ Եվ կամ թերևս նախ պատկամավորներ գրկեց հարյուրապետը, վերջը ինք խոնարհաբար Հիսուսին գնաց։ Համենայն դեպս նախ հրյա երեցներ գրկեց, ինչու օրինակ հարյուրապետը իր զինվորները մեկը չի գրկել, հեթանոս մեկը, եւ հրյա մեկը գրկել, հրյաներ գրկել, որոնք դեպ հեթանոսները հրյաներուն են չէին դրպար խոսել, իրավունք չունեին, եւ հրյաները երբեք շփումի մեջ չէին, հարաբերության մեջ չէին հեթանոսներուն հետ։ Ուրեմն մտածեց հարյուրապետը, եթե հեթանոս մեկը գրկեր, գրնար վարդապետը, երբեք չուզեր խոսիլ հեթանոսներուն հետ։ Որտեղ չէր գիտեր հարյուրապետը, թե Հիսուս Աստուծո որդին է, կգարծեր որ ինք վարդապետ էր, բայց փարի վարդապետ էր, ռաբի է։ Անոր համար հրյաներ գրկեց, իր ազգեն մարդիկ գրկեց, բարե խոսելու համար, աղաչելու համար, որ իրենք է։ Սիրելի քույրեր եղբայրներ, նաև այստեղ գտեսնենք բարեխոսությունը սուրբերուն։ Շատ կարևոր է սուրբերուն բարեխոսության թիմերը։ Աստվածաշնչական իմաստ ունի, որովհետև սուրբերը անոնք են, որ Աստուծո ներկայությամբ բարի կխոսին։ Սուրբերը երբեք մարդիկը չեն գրնար բրգել, լավ հասկացեք, աշխարհի միակ բրգիչը Հիսուս Քրիստոսն է, բայց սուրբերը բարեխոսներ են մեզի համար, աղոթողներ են մեզի համար, տիրոջ մոտ, եւ ասիկա դերը ինք հաստատած է։ Եվ ուրիշ կարևոր բանը, հարյուրապետը իր անձին համար էր որ կխնդրեր, ոչ, որու համար, ծառային համար,
Այս ինչ կնշանակի։ Կնշանակի որ սիրելներ եւ մենք աղոթենք, բայց չէ անձնասիրաբար միայն մեր անձին համար աղոթենք։ Այլ պետք է աղոթենք որոնց համար բոլոր այն մարդոց համար, որոնք Աստծո մեհերուի են, որոնք հոգևորապես մահամերց են, որոնք դագավին դերը չեն ճանչնար, դիրոջ մասին չեն լսած։ Պետք է աղաչենք, պետք է խնդրենք, որ դերը իրենց ալ այցելը, ինչպես որ այստեղ գսել, խնդրելով, որ քա եւ բրգե ծառա։ Մենք ալ պետք է խնդրենք, որ ո՞ը մեկ անձի դերը, որում գճանչնան եւ ուզեն, որ բրգվի։ Սիրելի քույրեմ եղբայր, եթե գճանչնաս մեկը եւ անոր գսիրես, գհարկես, գիտես որ լավ մարդ է, բայց դագամին դերը չի ճանցած, ի՞նչ կնես, անդարբեր կգնաս։ Ոչ, պետք է աղաչենք, խնդրենք, որ դեր այցի գնա իրեն։ Սուրբերուն խնդրենք, որ բարի խոսեցեք, որպեսի չգործվի անոր հոգին։ Չորս եւ ինք համարները, նայցեք ինչ պատահեցա, ինչ կպատահի։ Երեցները եկան Իսուսի մոտ եւ տահանցակին խնդրելով ասին. Արժանավոր մեկ ունե, որ բարիք պիտի երես, անիկա մեր ազգը կսիրե, եւ ինքն էր, որ մեզի համար ժողովարան շինեց։ Ճիշտ է, որ սիրելներ հռոմեացներուն եւ հրեաներուն միջև ադելություն կա, բայց այս հարյուրապետը լավ անունցը կա ձեր բոլորին մեջ, բոլորին։ Նայցեք, գսիրեր իր ծառան, հարիք ըրացեր հրեա ազգին, եւ նաեւ ժողովարան շինածեր պաշտամունքի վայր։ Ասեմ, որ հրեա հետամոսները բազմաստվածյան էին, այսինքն բազմաթիվ աստվածներ կպաշտեին, սակայն շատ մը հետանոսներ կային, որոնք թեև հետանոս էին, բայց զզված էին բազմաթիվ աստվածներ պաշտելը, զզված էին հետանոսական անփառայությանը, ադրամար ցկած էին հետանոսական աստվածները եւ ջանցած էին մեծ աստվածը, հրյաներուն աստվածը, այսինքն ճշմարիտ աստվածը։ Այդպիսին էր աս հարյուրապետը եւ այդպիսին էր նաեւ Կորնելիոսը Գործկարակելոցի 10-րդ գլխում մեջ։ Ուրեմն ինքը կհավատար մեծ Աստծո, բայց դակավին հրյա չէր դարձած, չէր դեր պատմած, բայց կհավատար հրյաներուն մեծ Աստծո։ Անորը մար ինչ կներ, ինչ ըրացեր, բարիք կներ ամեն անգամ հրյա ժողովրդին, եւ նաեւ անոնց համար պաշտամունքի վայր շինածեր, ժողովարան, սինագոգ շինածեր, հետանոսը Աստծո համար դուն շինածեր։ Այո, սիրելներ, շատ մարդիկ կային, որ հրյաները սիրաշահելու համար անիկա գնեին, բայց այս հարյուրամետը քիչ մը վերջ պիտի տեսնենք, որ հրյաները սիրաշահելու համար չեր առած, այլ ընդհակառակը ինք իր մեջ ճշմարիտ հավատք ուներ, ճշմարիտ Աստծո նկատմամբ։ Եվ ադուր համար նայցեք ինչ կսե երեցները, երբ որ հարյուրամետը խնդրեց իրենց, որ կխնդրեմ ձեզի, կացեք Իսուսի մոտ եւ խնդրեցեք, որ կա, հիմա կսե երեցները եկան Իսուսի մոտ եւ թախանցակին խնդրելով ասին, թախանցակին կնշանակե առանց դատարի, ամբողջ հոգիով, ջանով, ջիգերով խնդրեցին, որ Հիսուս, Հիսուս, շատ արժեքավոր մեգումը բարիք միգենես, շատ արժեքավոր մեգումը։ Հրյաները սիրելներ արժեք ինչի մեջ կգտնեին հարյուրապետին, հավատքի մեջ, ոչ, իրենց ասկային շահերում մեջ։ Նայցեք ինչ կսեն, արժեքավոր մեկ ու բարի գիտես, որտեղ անիկա մեր ազգը կսիրե եւ մեզի համար ժողովարան սարկացե։ Եթե ան մեր ազգը չսիրեն ու ժողովարան սարկած չլար, մենք բարաբի բիլի չկային կովըդ։ Ուրեմն ուզեցին աղոթել, բարեխոսություն խնդրել, միջնորդել, որտեղ հիմա ծփարիք եղած է, մենք էլ այդպիսին ենք սիրելը ճշմարտապար։ Մենք Աստծո կսենք, Դեր Աստված, այս մարդուն օրդներով օրդնե, որտեղ ինձ այս մարդիկը հրավ։ Դեր Աստված, կխնդրեմ, այս մարդուն շլավով օրդնես, որտեղ ինձ չարիկը հրավ։ Անեց թող տապի վրա։ Հաճախ այդպես կնենք, մեր շահերը մեկնած։
Այդ սուրբերը այդպես չեն։ Սուրբերը կպարեխոսեն ճշմարիտ ձևով։ Եվ ահա թե ինչու հրեա այս երեցները գարկեին հայրապետը, որովհետև սիրելեր այն, որ մեծ գումար գտար հրեաներուն, հրեաները գարկեին։ Այսօր կյանքի մեջ էլ այդպես է։ Այն, որ մեծ գումար գտա, գահարկվի, այն, որ գումար չդար, արժեք չունենա։ Խոջային պատմությունը գիտեք, չէ՞։ Օրը խոջան կհրավիրվի մեծ, մեծ, մեծահարուստիմը ճաշկերույթին։ Ուրեմն խոջան պարդեսի մեջն է, հանկարծ գիշեր, որ այդ օրը հրավիրված է, կշարգվի և իր վրայի արորիա հագուստով գերտակ հրախճանքի։ Ներս պիտի մտնե, չեն ցկեր իրեն։ Գսեմ, որ ես խոջա աղան եմ, գսեմ, ոչ, ուր է հագուստերը, խոջան չես տուն։ Խոջան ըստի պատ, ճարահատ, ինչ կփորձներ ներս մտել, չեն թողուն, խոջան դուն կվերադառնա։ Հագուստները գաքվի, պեզները գաքվի, գուկա, ազի գուկա, թիմացը քորգեր կբրվին, արևի կգանքնին, խոջան ներս կմտնե, ազի սեղան կնստի, հագուստը կբրնե, կսե, ով հագուստ, գեր, գեր, այս պատիվը քեզի է, ինձի չէ։ Այդպես է, մարդոց այս կյանքի մեջ է, կրմանը տրամունիս սերով գարկ է։ Բայց եթե հոգի թարուստ է, ով պիտի հարկե քեզ։ Գրնալը կրմանը կնեցուն է, բայց հոգի դատարգ է։ Գրնալը ճիշտ հակառակը, կրմանը դատարգ է, հոգի տան դատարգ է։ Գրնալը կրմանը կնեցուն է, հոգի տան կնեցուն է։ Աստված կրմանի կնեցության չի նայում, Աստված սրդի, հոգի կնեցության նայում։ Այս հարյուրապետը թե դրամով հարուստ էր, եթե հոգիով հարուստ էր մանավանդ։ Եվ պիտի տեսնենք, որ դերը մեծապես գնահատեց անոր հարստությունը հոգիի։ Եվ ավասիք սիրելիներ, հիանալի է տեսնել, որ այս հրյաները եկան և Հիսուսին, որ արժանավոր մեկն է, անոր է, որ բարիք պիտի ենես։ Մենք գրնանք մարդոց կովերկեր, անոնց մասին մեծ-մեծ բաներս է։ Դերը պետք ուներ սիրելիներ լսելու, որ ով էր հարյուրապետը։ Հիսուս չէ գիտեր ով էր հարյուրապետը։ Շատ լավ գիտեր, շատ լավ գիտեր։ Իմ անտակարակը դերը պիտի ասեն այդ բոլորին, որ ով է հարյուրապետը։ Անցնի 2 համարները 6 և 7-ը։ Հիսուս անոնց հետ գնաց։ Նայեցեք ինչ մարդասիրությունը։ Խնդրեցին հրյաները, որ Հիսուս երթա և արժանավոր մեկումը բարի կնե։ Հիսուս անշուշտ ոչ թե անոնց խնդրանքին ընդառաջ երթալով, այլ ուզելով, որ փամը սորվեցնե, ելավ և քնաց։ Սիրելի քույրերի եղբայրներ, ասկե մենք սորվինք, որ երբ որ մենք ալ թախանցակին խնդրեն Աստուծո, աղոթենք Աստուծո, Աստուծո քաղը գրնանք շարժել։ Եվ երբ Աստուծո քաղը շարժի, Աստված ինք մեզի այցի կուկա։ Դերը սիրելներ մարդասեր է, ողորմած է, կտասիրտ է, անանդարբեր չէ։ Աստված սիրելներ, քանի որ մեզի ագանչ տված է, որ լսենք, ինք այլ ունի ագանչ լսելու։ Բայց քանի որ Աստված մեզի բերան տված է խոսելու, Աստված ինք այլ բերան ունի պատասխանելու։ Աստված անպայման կպատասխանի աղոթները, կարևորը թախանցակին պետք է խնդրել, այսինքն առանց ուսադրել իր կամքին ամացայ։ Եվ այստեղ գսե Հիսուս անոնց հետ գնաց։ Տեսեք, որքան խոնարհ ու մարդասեր է մեր դերը։ Այսօր ոե մեկուն մեծ ղեկավարները լավ, կսե ինքովը սող կա, եթե տակավին ուզե կա, ելե ինք երթա մեկումը կով, անալ որու կով մի երթա Հիսուս, թագավորին զավակի կով, թագավորի կով, ոչ որու կով, ձարայի կով, ձարայի կով, ոչ որ ոչ մեկ արժեք ուներ, որ մարդկային տասակարգի մեջը, տասակարգը մած չէր։ Սիրելի առասատներ, ասիկա մեզի կկաչալեր է, որ
ինչ տասակարգի որ մենք պատկանինք այս աշխարհի մեջ մարդիկ ինչ ծավալ որ վերաբերի մեզ հետ մենք Աստծո կողմ արժեք ունենք մենք ջնջուղներն ավելի արժեք ունենք Աստված որ մեզ ստեղծած է Աստված որ մեր գլխու մազերը հաշված է իրեն համար արժեք ունի սիրելի քույրեր եղբայր դու արժեք ունես դու Աստծո արժանավոր զավակն ես Հիսուսի սուրբ արյունով գնված զավակն ես Եթե թուրը ո՞ւ է մեկը զարնող չկա, ապա Հիսուս կզարնի թուրը։ Եթե ո՞ւ է մեկը քեզ այցելող չկա, ապա դերը քեզ կայցելե։ Մի ուսադիր, մի դգարանա։ Միշտ մի դիրոջ։ Եվ դերը մի այցելե։ Եվ նաև ասիկա կսորվեցնե մեզի, որ նաև մենք աղոթենք ինչպես քիչ առաջ կսեի, բոլոր անոնց համար, որոնք գարիք ունին Քրիստոսի։ Մեր աղոթներուն պատճառով դերը գրնա բրգել մեր զավակները, մեր դորդիկները, որոնք աստուծ ներում են։ Մեր տախանցակին աղոտքին պատճառով դերը գրնա ողորմին մեր ընտանիքի անդամներուն։ Սիրելի ծնողներ, մայրեր, եթե այսօր քո զավակդ եկեղեցի չկա, եթե այսօր քո զավակդ դիրոջ չի ավադա, չընդունիր դերը որպես իր բրգիչը, դու մի ուսահատիր, աղաչե, խնդրե, դիրոջ ոտքերուն փարե, եւ ասե դեր, Գաղաչեմ քեզի։ Եթե դու չես 10 զավակիս, զավակը չի դառնար քեզի կա։ Եթե դու չբրգես, զավակը չի դառնար բրգվի։ Եվ ի՞նչ կգարցե։ Դերը արդարբեր պետք է նա մեր աղաչաներուն դիմաց։ Ոչ։ Եվ դերը անոնց հետ Հիսուս անոնց հետ գնաց։ Սիրելի քույրեր եղբայրներ։ Երբ այսօր այս երդողության ավարտին այս սուրբ դաճարեն դուրս գնեք, Դերը ցեզի է ծերդուրը թող երտա։ Դերը ցեզի է թող երտա, որպեսի ծեր գործված զավակները ցեզի վերադարձ։ Գործված ամուսինները, գիները, թորները, հարազատները, դրացին, եղբայրը, քույրը, այրը, մայրը, Քրիստոս իրեն բերե։ Երբ մոտեցած էր դան, հարյուրավետ իր բարեկամները լրգեց, որպեսի անորս են դեր, մի հոգնիր, Ես արժանի չեմ քեզ իմ հարկիս տակ ընդունելու։ Ադե ինչու ինքս արժանի չգտա քեզի կարում։ Միայն հրահանգ մտուր եւ ծառան պիտի առաջանա։ Երբ որ Հիսուս հրյա երեցներուն է ճամփա ելավ, երտալու համար հարյուրապետին տունը, հանկարծ մեկը վազելով եկավ լսավ։ Հարյուրապետ, ուրախ նուր։ Ուրախ նուր, ինչ կա։ Հիսուս դուրդ կուկագոր, Հիսուս դուրդ կուկագոր, ինչ կգարձեք եղավ հարյուրապետը, ուրախացավ չէ, վստահապա, երվակ այդ սենք ձեզի մենք ասեմ, որ ղեկավարը, իմա նախակար չեք սիրել տերևս իմ նախակային անունդամն է, պիսենք որ չէ տող չի կա մեր դունը, Սիրած ձեր մեծ մարդը, ձեր դունը պիտի գա, ասվի որ ձեզի երկրի նախակա, երկրի թագավոր, երկրի կաթողիկոսը, ձեր դունը պիտի գա, ինչ կնեք, ամեն ինչ պատրաստության մեջ, աշխարհի մեջ գնաք, այն դիսի դեղեր գմաքրեք, որ գարցի սարդարանի վրա էլ գմաքրեք, գարցի թե սարդարանի վրա մի ելևի դիտեսնե, ամեն ինչ դեղը դեղին կտասավորեք, բրդերըք մեջտեղները չեք ծգեր, որպեսի հանգարց, քան է ավոտով չմնակ, Հարյուրապետը սիրելիներ, փոխանակ այս կարկախությամբ սպաղելու, որ ամեն ինչ դեղը տնե Հիսուս իր դունը պիտի գա, շփոթեցավ, շփոթեցավ, իր մեղավորը լավը ասկաց, ասկաց, որ ինքը անարժան է, որ դերը իր դունը գա, այստեղ սիրելիներ երկու հատկանիշ կտեսնեն հարյուրապետին մեջ, խոնարհություն, Եվ համատք, խոնարհություն, նա խոսիմ խոնարհության մասին, հարյուրապետը, եւ լսեց, որ դերը իր դունը գուկա, խրգեց մարդիկ, ասելու համար, որ դեր, մի օգնիր, ես արժանի չեմ, որ դունը սկաս, արժանի չեմ, որ իմ հարգես ներս մտնես, նայցեն իր խոնարհությունը, Ամեն մարդ որ գուզեր, որ Հիսուս իր դունը գա,
Հիմա այս մարդը, որ Հիսուս իր դուրը գուկար գսել, դեր ես արժանի չեմ։ Երեցները Հիսուսի ինչ ասաց իր հայրապետի մասին, ինք ինչ մեգն է, արժանավոր մեգն է։ Թուրսեն զինք արժանավոր կնկատեին, բայց իր անձը լավ գիտեր հարյուրապետ, այդ օրամար գսել, ես արժանավոր մեկը չեմ, դեր իմ հարգիս տակ ես զտունելու, իմ դունս մեղքի դուն եղած է, արժանի չեմ, որ դուն իմ դունս կաս, եմ նայեցեք, թարը որ գործած է, դեր, հարյուրապետը ինքը դեր էր զինվորներու վրա, բայց ինքը անդրադարձավ, որ իր մեջ ավելի մեծ դեր մեկը գա, եւ ո՞վ է այդ դերը, Հիսուս, Փիլիպեցոց նավակի մեջ կսե, ամեն ձուկ Հիսուսի դիմաց պիտի խոնարի, եւ պիտի հայտարարի, որ Հիսուսը ինչ է, դեր է, այս աշխարհի մեջ ոչ ոք վարդանա, հարուստ կամ աղքատ, թագավոր կամ իշխան, գատողոս կամ առաջնորդ, ամենքն այս աշխարհի մեջ ծառայ են Հիսուսի դիմաց, եւ դերը ինքն է միակ դերը, եւ երկինք ելենք, Հիսուս պիտի չսե, եկեք ավադարին գատողիկոսներ, թագավորներ, առաջնորդներ, սրբազաններ, քերապայծառներ, պատվելիներ, վերապատվելիներ, իշխաններ, պիտի չսե, այլ մեկ բար պիտի սե, եկեք ավադարին ծառաներ, Հիսուս ինքն է միակ դերը, եւ հարյուրապետը ավասիկ գսե, դեր, գտունիս ինք գայտարանը որպես դեր, մի օգնիր, եւ գսե, ոչ միայն անարժան եմ ես, որ դու իմ դանս հարգի մեջ կաս, այլ նույնիսկ իմ անձս անարժան է, որ քու դիմացդ կա, ադոր համար ես չեկա քու դիմացդ, երկու անարժանություն կգշեշտե իր անձին, մեմը գսե, անարժան եմ, որ դունս կաս, արժանի չեմ, որ իմ դունս մտնես, եւ երկրորդ գսե, ես անարժան անձ եմ, ադոր համար ես չեկա կովդ ուրիշներ գրկեցի, սիրելի քույրեր եղբայրներ, այսքան բարիք, որ մենք կվայելենք, մենք որ Քրիստոսի բերած փրկությունը կվայելենք, հարցում, ով մեզ մեր արժանավոր է, ով, ես, դուք, ոչ ոք, ով արժանավոր է, որ դերը իր հարգին տակ ընդունի, ով, մեզ մեր իրականչունին դունը մեղքերով լեցուն է, բամբասաններով լեցուն է, չարախոսությամբ լեցուն է, ով արժանի է Աստուծո դիմաց կանգնելու, ճշմարիտ սուրբերը անոնք են, որոնք եւ որ գսկան, որ Աստված իրենց կմոտենա, իրենց մեղավոր ըլլալը ավելի գսկան, գիշեք հինգերորդ գլուխը երբ որ գսեր դեին, երբ Հիսուս նավակին վրա էր ու Պետրոսին ասա ուրգանը դեդե եւ ցուկը քաշեցին, Պետրոս ինչ ասա տիրոջ, դեր, հերացիր ինձ մե, որովհետեւ ես մեղավոր մարդ եմ, այն որ ինքսին մեղավոր գսկա, սրբություն սրբոցին դիմաց չի դեռնար կանգնի, չկարծեք որ մենք սիրելիներ, երազտեսնելով, պատկամը ստանալով, ինչ գիտեմ, աղոտներում պատասխանը ստանալով, ուրեմն մենք սուրբ մարդ ենք, արդար մարդ ենք, մենք անարժան մարդ ենք, Աստուծո սրբություն սրբոցին դիմաց կանգնելու անարժան ենք, եւ ադորը կամար գսե, դեր, մի օգնիր, ասկա խոնարհությունն է, ինքսին չէ որ գկովերգեր, այլ սիրելներ, գխոնարիցներ ինքսինքը Աստուծո դիմաց, երկրորդ հավատ, նայեցեք ինչ կսե, դեր, միայն հրահանգ մտուր, եւ ծառան պիտի առողջանա, միայն խոսք մը ասե, հարցում, հարյուրապետը գավադար, որ Հիսուս կրնար բժշկել իր ծառան, այո, անոր համար էր, որ գրկեց երեցներ, չէ, բայց, ադիպավարար չէր, հարյուրապետը ոչ միայն խորապես գավադար, որ Հիսուս կրնար բժշկել իր ծառան, այլ հարյուրապետը նաև գավադար, որ Հիսուս առանց ներգաղալու կրնար բժշկել իր ծառան, ասիկա մեծ հավատք էր, միայն մենք հրահանգ տուր եւ ծառաս կդառնանք, հրահանգ է դեր,
Եծարաս մի դամ առողջանա։ Ինչ հավատք։ Սիրելի քույրեր եղբայրներ, այսօր մեզ մեր յուրաքանչյուրը ինչ կուզենք եւ գաղութենք Աստուծով։ Կուզենք որ Աստված Հիսուս Պապան երկինքը ցկե եւ մեզի կա որպեսի մեր աղոթներու պատասխանե։ Տիրոջ պետք էսեն դեր միայն մեկ փառք էսմե, միայն մեկ օրդություն երկինքեն թափեսն է մեր վրա, մեր հիվանդ հոգիներու վրա, մեր հիվանդ հարազատներու վրա, արդեն բավարար է։ Աստուծո խոսքին զորությունը, Աստուծո խոսքը քեդին չինար, Աստուծո խոսքով էր որ հազարո սարություն արա, Աստուծո խոսքով էր որ հովը դատրեցավ, փոթորիկը խաղացավ, Քրիստոսի խոսքով է որ դիեզերկը ստեղծվեցավ, Աստուծո խոսքով է որ աշխարհը կմնա։ Ադորամար սիրելներ, Աստուծո խոսքը գարտալը Աստուծո զորություն հակույտ կնշանակե։ Շատ կարևոր է Սուրբ Գիրք կարդալը, որ դե Սուրբ Գիրքի մեջը, քանի որ Աստուծո խոսքը կա, Աստուծո խոսքը Աստուծո ներկայությունն իսկ է։ Հիսուս ինչ կոչվի գրաբարով, Փանն Աստված։ Աստուծո Փանը ինչ կնշանակի Փան, խոսք։ Իսկ Հովաննու Ավետարանը ինչով կսկսի, սկիզբն էր Փանը, եւ Փանը Աստուծո կողմ էր, եւ Փանը Աստված էր։ Ուրեմն երբ որ Աստուծո խոսքը գսորվի, Աստուծո ներկայությունը գապի։ Ինչու՞ համար Ավետարան երբ որ միտի կարտացվի Սուրբ Եկեղեցու մեջ գսե, ասե Աստված։ Ինչու՞, որտե՞ղ Աստուծո խոսքն է։ Սիրելի քույրեր եղբայրներ, կարտացեք Աստուծո խոսքը, լսեցեք Աստուծո խոսքը, ապրեցեք Աստուծո խոսքը, անիկա Քրիստոսի ներկայությունը։ Ավասին սկանչելի հավատքը այս մարդուն եւ հայրապետը միշարունակե 8-րդ համար, որովհետեւ ես ալ որպես իշխանության ենթակա մարդ ձերքիս տակ զինվորներ ունիմ, մեկում կսեմ գնա եւ գեր կա, ուրիշը կսեմ եկուր եւ դու կա, ծարայիս կսեմ ատիկար է եւ կկատարեմ։ Հիմա նայեցեք, հայրապետը իշխանություն ունի ձերքի տակը, հրանքելու իշխանություն։ Եվ գսե Հիսուսին, դեր մի օգնիր, մի կա։ Ինչպես որ ես իմ ծարաներես մեկուն, զինվորներես մեկունս եմ գնա, իմ խոսքս խոսք է, նորեն չեմ դերտեր, զինվորս առանց արարգության, առանց մոյ մեկ բանի գերտա, միսին գսեմ եկուր, գուկա, միսին գսեմ ասիկա կատարե, ասիկա կատարե, դեր գսե։ Ինչպես որ ես իշխանություն ունիմ մարդկային, Թուն ավելի մեծ իշխանություն ունիս, Թուն իշխանություն ունիս հիվանդության վրա, անորոշ հիվանդությունը քեզի դեն ազատի, ինչպես որ զինվորս ինձի դեն ազատի, ինչպես որ ես երբորս եմ քնա, զինվորս կերտա, այնպես էլ Թուն հերույեն դեր, միայն հիվանդությանս է քնա եւ հիվանդությունը կերտա։ Եվ նայեցեք իր խոնարհությունը հարյուրապետին, ոչ միայն գսե ես իշխանություն ունիմ, այլ գսե ես որպես իշխանության ենթակա մարդ եմ, հակառակ որ ինքը իշխանություն ունի ուրիշներուն հրահանգելու, բայց նաև ինքը իշխանության տակ է, որո՞ն իշխանության տակ է, ոչ ռոմեական գայցնին, ռոմի գայցնին իշխանին տակն էր, չէ՞, ինքը հրամանին տակն էր, ի՞նչ ասել գուզե, ասել գուզե դե, քանի որ հարգապետը կատարելապես չէր գիտեր, որ Հիսուս ինքը Աստուծո որդին է, ինքը գավատար, որ Հիսուս Աստուծո մարգարեն է, Աստուծո գոմե որ եկած է, ադրոմար գսես ինչպես որ իշխանության տակ եմ, ռոմի կայսրի գոմե, Թուն էլ իշխանության տակ ես, որու գոմե, հայր Աստուծո գոմե, եւ գսես ինչպես որ ես իշխանություն եմ, բայց քո իշխանությունը ավելի է զոր է, դու միայն մեկ խոսքս է եւ պիտի կատարվի։ Սիրելի հարազատներ, 2000 տարիներ առաջ ասված այս խոսքը այսօր ապրողներուս համար ավելի զորություն ունի։ Ինչու՞, որովհետև 2000 տարի մենք եկեղեցու պատմությունը գիտենք, 2000 տարի Հիսուսի մասին գիտենք, Հիսուսը կճանչնանք։ Ես սակայն հակառակ ադոր շատ երկար որոնք դակավին անհավատ են, ոմանք դերը հավատ են, ինչ պետք է ենել, պետք է աղոթել ամեն անգամ ասել, դեր ավերծուր մեր հավատքը, երբ որ կդգարանանք, միշտ կրտնեցեք, դեր կհավատամ քեզի,
բայց ավելցուր իմ հավատքս։ Ոյդե շատ պետք ունիք, որ դերը մեր հավատքը ավելցնեց սիրներ։ Ամեն ինչ դիրոչ գրամանով կանգում կմնա, գսես Ամոս 119-91-րդ համարը, ոյդե բոլորն ալ Աստուծո ծառաներն են։ Եվ նայեցեք գրգին անգամ կշեշտեմ, իր անձին համար չէ, որ Փարին կխնդրե, այլ իր ծառային համար։ Մենք ալ պետք է անգերձավոր սեր և կուտ ունենանք մեզ մեր վարկը տվող բոլոր մարդոց նկատմամբ։ Եթե կործադերես, կործավորներուն նկատմամբ, անգերձ սեր ունեցիր, աղոթի իրենց համար, մաքուր սիրով վարվեանոց հետ, ոյդև Աստված ինքն է բոլորիս տերը։ Հաջորդ համարը, 9-րդ համարը, Հիսուս երբ լսեց ասիկա, հիացավ անոր վրա։ Եվ դառնալով իրեն հետևող բազմությանը սավ, իրապես կսեր ձեզի, թե նույնիսկ Իսրայելի մեջ այս շաբաթ չկտա։ Ամբողջ նոր գտագարանը երբ որ գարտանք, Հիսուս երկու անգամ զարմացավ։ Առաջինը վատ ձևով, այսինքն ժխտական ձևով, ինչ իմաստով։ Երբ որ Հիսուս զարմացավ, երբ որ տեսավ Նազարեցիներուն, իր քաղաքացիներուն անհավատությունը։ Եվ երկրորդ զարմացավ դրական ձևով, երբ որ տեսավ այս հարյուրամետին հավատքը։ Այն ուրիշ անգամ Փյունիկեցի գին գնոջ հավատքն ալ տեսնելով, դերը մի դսեր, որ ով գին, մեծ է քո հավատքը, բայց չզարմացավ կամ չհիացավ այն հավատքին, այլ սա մեծ է քո հավատքը, բայց այստեղ դերը հիացավ, հիացավ, որու, ինչի համար, հարյուրամետին խոսքին համար, ոչ, այլ հարյուրամետին հավատքին համար։ Աս ինչ գտելաթրե մեզի, գտելաթրե որ սիրելին է, այն որ ըսկանչելի կերպով գճարախոս է, այն որ գկարոս է, այն որ Քրիստոսի մոտ կգալի է, անպայման անիկա չէ որ գհիացնե Քրիստոսին, ոչ։ Եթե ոմանք իմ խոսքերս կհիանան, կխնդրեմ աղոթեցեք ինձի, ողորմություն գտնելու Աստուծո, մի հիանակ, ոչ։ Աստված մեր խոսքերեն, մեր բարեպաշտական արարքներեն չէ որ պիտի հիանա, Աստված մեր հավատքեն է որ պիտի հիանա։ Հավատքն է որ դերը գուզե տեսնել մեր մեջը, հավատք, ճշմարիտ հավատք։ Եվ ադորավար գսե, նույնիսկ գսե Իսրայելի մեջ այսպիսի հավատք չգտա, իր շուրջիներու գսե, այն խոսքով, այս հետանոսը, որ հրյաներուն կողմեն ադելի է, հետանոսները ընդհանրապես որ ադելի էին, հրյաները որ կգարձեն, որ իրենք ունին ուխտը, իրենք ունին Աբրահամը, իրենք ունին Իսահակը, իրենք ունին Մովսեսը, իրենք կգարձեն, որ իրենք բրկված են Հիսուս Քրիստոսը, նույնիսկ ամբողջ Իսրայելի մեջ, հրյաներու մեջ այսպիսի հավատ ունեցող մեկը չկտա։ Քրիստոնյա եղբայրներ, քույրեր, ոյ է մեկը չգարձե, որ ինք արտար է, ինք զինք ոյ է մեկը չարտարացն է, ոյ է մեկը առագացքիր կգսե, ու պերանովը դուն կեզ մի կովերք էր, ծգե որ ուրիշներն են, ծգե որ դերը հիանակ ու ավատքովըդ։ Շատ մարդիկ կան, որոնք այո, գրունավոր են, սկեմ գարդվին, շատ մարդիկ կան, որոնք տպիր են, սարգավակ են, շատ մարդիկ կան, որոնք ապաշխարած են, եկեղեցիկ երտան, շատ մարդիկ կան, որոնք կգարձեն, որ Քրիստոսի կովեն կկալեն, սակայն դատաստանի օրը դերը անունց մի լսեց ես չեմ կանչնար։ Իսկ այլ մարդիկը, որոնք կգարձեն, որ Հիսուսի կովեն կկալեին, և ուրիշները կկրնատադեին լսելու համար, որ Աստուծո մեհերու է, անակնկալի պիտի կան, և տեսնեն, որ անոնք Աստուծո հետ պիտի ելնան։ Անոնք։ Եվ ադոր համար դերը դառնալով բազմության, այսինքն հրյաները, որ եկած էին, հրյա երեսները, որ խնդրեին Հիսուսին, որ երդար իր մոտ, Հիսուսի մայր իրենք հանդիմանեց սիրելու համար, որ նույնիսկ ձեր մեջ, այս հարյուրամետին հավատքին մեզ հավատ չկտա։ Նայեցեք սիրելներ, հրյաները հարյուրամետը արժանավոր կնկատեին, որովհետև բարեգործություն կներ։ Մինչդեր Հիսուս հարյուրամետը արժանավոր համարեց իր ունեցած հավատքին համար։ Այս կյանքին մեջ գտնա մարդիկ շքանշանդել դարձեզի, այս մարդ կյանքին մեջ գտնա մարդիկ ձապարել ձեզի, բայց անոնք բոլորն ավելորդ են։
Փորնան հադարությունը կարևորը դերը ինքը վկայություն դա բոլորին արչեր Թադաստանի օրը եւ վերջին համար պատգամավորները դուն դարձան եւ հիվանդ զարան բժշկված կան դերը ոչ թեղ գործածեց ոչ ուրիշ բարեր գործածեց ոչ մեր բան իր զորությամբ գնա հավատ կրկես վրգեց Մատթեոս Ավետարանի չկսե 8-րդ գլխու 13-րդ համարի մեջ նույն վարգյանին զարան բժշկվեցա Այն որ դիրոջը հուսա դերա մոտոչից կերսին դերը ինքը բժիշկերու բժիշկը բժշկաբետն է մեզի ինչ կմնա մեզի կմնա խոնարհին դիրոջ մածը սիրելներ իր ներկայությունը խնդրել մեր կյանքերու մեջ մեր հոգիներու սրտերու մեջ Դեր Հիսուս այցել է մեզի բժշկե մեր վիրավոր հոգիները բժշկե մեր հիվանդ մարմինները բժշկե մեր ամբողջ էությունը որպեսզի հարավորենք ես ամենասուրբ երողություն Հայր որդի ես սուրբ հոգի այժմ եւ միշտ եւ ավիդիանս ամենից ամեն Խոնարհինք եւ աղոտ բարձացնենք աղոտ ողորմության Անհոր եւ օդվո եւ օդվոյք սրբո ամեն Դեր Աստված ամենագարով արարիչ եւ մարտասեր օգնության ասիր աշխարհին ու մարդկությանը լույս նոր մարդկանց մտքերին եւ խաղաղություն նրանց ողիներին ողորմին մեզ Դեր Աստված որ բոլոր ժամանակներում բարավորված ես երկնքում եւ երկրի վրա Արի երկայնամի բազուողոր եւ բարեկոտ աստված որ սիրում ես արդարներին ու ողորմում մեղավորներին որոնցից մեկը ես եմ դու չես ցանկանում մեղավորի մահը այլ նրա հարցի կալ ու ապրելը որ կանչում ես բոլորին ընդրելու բրկության ճանապարհը խոստանալով օրդնել նրանց ընդունիր մեր աղոթները հեշտացնում են կյանքը Եվ առաջնորդիր մեզ վահելու ու բոլոր պատվիրատները։ Սրբիր եւ մաքրիր մեր հոգին ու մարմինը։ Կավիր մեր մեղքերը ու փրկիր մեզ ամեն տեսակ չար գործերից։ Ճանապարհ ցույց տուր։ Խորհուրդներդ եւ ցանկություններդ ճիշտ կատարելու։ Ու բժշկիր մեր հիվանդությունները։ Շրջապատիր մեզ քո սուրբ հրեշտակներով, որպեսզի նրանց բարակի առաջնորդությամբ եւ բավարարությամբ հասնենք հավատի միությանը ու կո անհասարելի եւ անսահման բարգի զորությանը ավիդիանս ավիդենից ամեն
Անուն հոր եւ որդվո եւ օգուին սրբո ամեն Աստված ձեզ հետ ամբողջական ձեր ներածն է։